Ձեզանից շատերը օբյեկտիվորեն չեն սիրում քաղաքականությունը, քաղաքական գործիչներին, երևի ճիշտ էլ անում են։ Շատերն էլ չեն մտնում քաղաքականություն, որտեղ մտածում են, որ կեղտոտ բան է կամ մարդիկ ինչ կասեն, եւ հենց սա է ամենավտանգավորը։ Ապատիան, հուսահատությունը ժամանակակից պետության համար չափազանց վտանգավոր իրողություններ են։ Քաղաքականությունը դատարկություն չի սիրում, դատարկ տարածք չի սիրում։ Երբ արժանապատիվ մարդիկ հեռանում են քաղաքականությունից, դաշտը մնում է անարժաններին, ամենավատերին, եւ նրանք են որոշում մեր կյանքի կանոնները։ Քաղաքականությունը հայհոյանք չէ, քաղաքականությունն է որոշում՝ դատարանում պետք է հաղթի իրավունքը, թե ծանոթ, խնամի բարեկամը։ Սահմանը պետք է իրականում պաշտպանված լինի, թե թղթի վրա։ Ուսուցիչը պետք է արժանապատիվ վարձատրվի եւ ապրի, դու քեզ ապահով պետք է զգաս։ Եթե մենք չենք մասնակցում այս կանոնները որոշելուն, ուրիշներն են գրում դրանք եւ գրում են մեր փոխարեն, հաճախ մեր դեմ եւ մեր հաշվին։ Բոլորը քաղաքական գործիչ պետք չի որ դառնան, բայց չի կարելի որ քաղաքականությամբ զբաղվեն ընդամենը հաշված մարդիկ եւ զբաղվեն ոչ թե հենվելով գիտելիքի վրա, այլ այսպես աչքաչափով։ Քո մասնակցությունը սկսվում է շատ պարզ բաներից. հարցնել, պահանջել, քննարկել, միանալ, քվեարկել, վերահսկել եւ չլռել։ Պետությունը պահվում է ոչ թե խոսքերով, այլ քաղաքացիների ակտիվ ներգրավմամբ եւ մասնակցությամբ։ Լռեցրած ժողովուրդը սուբյեկտ չի լինում։ Ակտիվ քաղաքացին է պետությունը պահում կանգուն, արժանապատիվ եւ ազատ։